Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկին, որը նաև Հարավային Կովկասում տրանսպորտային ուղիների ապահովջապակման հարցով երկկողմ աշխատանքային խմբի համանախագահն է։ Ըստ հայկական կողմի քննարկվել են Հայաստանի եւ Ռուսաստանի միջև երկկողմ հարաբերությունների օրակարգին վերաբերող հարցեր։ Փաշինյանն ու Օվերչուկն անդրադարձել են նաև Եվրասիական տնտեսական միության շրջանակում փոխգործակցության առնչվող թեմաների։ Հանդիպանը ներկա են եղել Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ու Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայիլ Գալուզինը։ Երկու տարի առաջ սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը ռազմական հարձակում սկսեց Սյունիքի, Վայոց ձորի և Գեղարքունիքի մարզերի ուղությամբ։ Երկօրյա մարտերի հետևանքով Հայաստանը տարածքային և մարդկային կորուստներ ունեցավ։ Ըստ քնչական կոմիտեի, այդ օրերին հայկական կողմը 224 զոհ տվեց։ Հայաստանը կորցրեց 64 քառակուսի կիլոմետր Ջերմուկում, 10 քառակուսի կիլոմետր Գեղարքունիքում և շուրջ 20 քառակուսի կիլոմետր Սյունիքում։ Նշենք, որ ընդհանուր տարբեր ժամանակահատվածներում Ադրբեջանը Հայաստանի Հանրապետությունից օկուպացրել է 200 քառակուսի կիլոմետր տարածք։ Հայաստանի իշխանությունը երկու տարի է չի հաջողվում ադրբեջանական զորքերը հերացնել Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը չի կարող հայտնել, թե երբ տեղի կունենա ամերիկացի հայտնի ռեփեր Snoop Dogg-ի համերգը։ Անդրեասյանն այս մասին ասել է մամուլի ասուլիսի ժամանակ։ Նա նշել է, որ նախարարությունը կազմակերպող ընկերությունից պահանջել է ներկայացնել համերգի հնարավոր ժամկետները։ Նախարարը ասել է, որ եթե համաձայնության չգան և համերգը տեղի չունենա, պայմանագիրը կլուծարվի և բոլոր գումարները կվերադարձվեն։ Ի դեպ, մրցակցային պաշտպանության հանձնաժողովը Snoop Dogg-ի չկայացած համերգի ֆինանսավորման վերաբերյալ վարույթ է հարուցել առելևույթ արգելված պետական օժանդակության հատկանիշներով։ Ռեփերի համերգը Երևանում պետք է կայանար 2023 թվականի սեպտեմբերին, սակայն Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ սկսած ռազմական ագրեսիայի պատճառով համերգը հետաձգվեց։ Հայաստանի կառավարությունը 2023 թվականի օգոստոսին Snoop Dogg-ի համերգի կազմակերպման համար մոտ 6 միլիոն դոլար էր հատկացրել Doping Space ընկերությանը։ Մեկ ոստիկանի սպանության եւս 4-ի նկատմամբ սպանության փորձ կատարելու մեղադրանքով կալանավորվել են ալբանդյան բնակավայրի 41-ամյա բնակիչը։ Սեպտեմբերի 7-ին 41-ամյա տղամարդը կրակոցներ էր արձակել ոստիկանության աշխատակիցների ուղությամբ եւ դիմել փախուստի։ Կրակոցների հետևանքով ոստիկաններից մեկը մահացել է եւս մեկ ոստիկան ստացել է ծանր մարմնական վնասվածքներ։ Լրատվամիջոցներում տեղեկություններ են տարածվում, որ օրեր առաջ Սևանում ձկնորսները հարձակվել են ջրային պարեկների վրա, հայհոյել մետաղյա խողովակով փորձել հարվածել նրանց։ Քնչական կոմիտեից Ֆակտոր AM-ին հայտնել են, որ նախաձեռնվել է քրեական վարույթ, իրականացվում է նախաքննություն։ Հարձակվել են միջադեպի մասնակից անձինք։ Քրեական վարույթով մեղադրյալի դատավարական կարգավիճակ ունեցող անձ չկա։ 2023-ի դեկտեմբերին նմանատիպ եւս մեկ դեպք էր գրանցվել, երբ 200 դիմակավորված անձինք հայհոյել եւ տարբեր առարկաներով հարվածել էին Նորատուզ բնակավայրի հատվածում երկու նավակով ծառայություն իրականացնող աշխատակիցներին։ Կիևը մեղադրել է Մոսկվային Սևծովում ուկրաինական հացահատիկ տեղափոխող քաղաքացիական նավի վրա հրթիռներ արձակելու մեջ։ Ռումինիայի իշխանությունները հայտնել են, որ նավը խոցվել է ՆԱՏՕ-ի անդամ Ռումինիայի ծովային տնտեսական գոտում։ Ըստ Արաբնյա պահպանության մամուլի հաղորդագրության, նավը ցորենը Ուկրաինայի Չեռնոմորսկ քաղաքից Ստամբուլ էր տեղափոխում։ Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Անդրեյ Սիբիհան հայտարարել է, որ հարվածը հանդուկն հարձակում էր նավարկության ազատության և համաշխարհային պարենային անվտանգության դեմ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն դատապարտել է հարձակումը, որի հետևանքով սպանվել են Ուկրաինայի Դոնեցկի մարզում օգնություն բաժանող իր 3 աշխատակիցները, երկուսը վիրավորվել։ 3 Ուկրաինայի գլխավոր դատախազությունը հայտնել է, որ կարմիր խաչը վառելիքի բրեկետներ է տարել գյուղի բնակիչներին, ձմռանը տաքանալու համար և հրետակոզության տակ է ընկել օգնությունը բեռնաթափելու ժամանակ։ Ղրիմի կարգավիճակի հարցի շուրջ Մոսկվան և Անկարան տարաձայնություններ ունեն, դրանք շահունակվում են, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, հավելելով, Ռուսաստանն ամեն ինչ անում է, որ Թուրքիան փոխի իր դիրքորոշումը։ Ըստ Պեսկովի, չնայած Ղրիմի հարցում եղած տարաձայնությանը, Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերությունները զարգանում են։ Սեպտեմբերի 11-ին Էրդողանը Ուկրաինայի դիվանագիտական նախաձեռնությունը հանդիսացող Ղրիմի հարթակ միջոցառմանը հղած իր ուղերձում կրկին ասել է, թե Ղրիմն Ուկրաինայի և թե Ղրիմի նկատմամբ ուկրաինական կողմից վերահսկողություն սահմանելը միջազգային իրավունքի պահանջ է։